Բütün բոլորին օրվա խորհուրդն է դեկտեմբերի 6-ի համար բոլոր նշանների մասին։ Ժամերը լինում են էկրանին եւ մեկնաբանության բաժնում։ Կանխատեսումա կարող եք նայել եւ Ձեր արևային եւ լուսնային եւ աստինդենտի նշանով։ Եթե մարսողության հետ կապված խնդիրներ ունեք, այսօր դա կթեթեւանա։ Ոմասց ցMotionEvent հնարավոր է նաեւ սկսի։ Հոյեր, Դուք հնարավորություն կունենաք վճարել բոլորին, ում Պարթքեք եւ կարգի ^{*}նել Ձեր կյանքը։ Բարձր նպատակներ դրեք ձեր աճի եւ հասեք դրան։ Դուք անպայման հաջողության կհասնեք։ Տղամարդկանց համար։ Ճանապարհության գնալու հնարավորություն կունենան։ Իսկ եթե դա հաջողվի այսօրանըլ, ապա այս օրը երկար կմնա ձեր հիշողության մեջ։ Շատ դրական էմոցիաներ կունենanak եւ բոլոր խնդիրները հետին պլան կգնան։ Եթե դեռ չեք կարողանում ճանապարհորդել, ապա գոնե մակուռ օդում զբոսնեք։ Կանանց համար՝ զգույշ եղեք եւ մի շփվեք անծանոթների հետ։ Նրանք կարող են խաբել ձեզ։ Այսօր կարող եք ընդհանուր դահաճություն զգալ, ճափազանց հոգնած կլինեք եւ հանգստի կարիք կունենաք։ Դուք պետք է հետևեք բժշկի բոլոր խորհուրդներին եւ թույլ չտակ, որ ձեր առողջությունը իր հունով գնա։ Գերեք միայն առողջ զնունդ։ Գիշերը կարող եք նաեւ մարկարիական երազներ տեսնել։ Անձնական կյանք։ Դուք պետք է ավելի շատ ժամանակ անցկացնեք ձեր զուգընկերոջ հետ, եթե արդեն հարաբերությունների մեջ եք։ Այս նպատակների համար կատարյալ են զբոսանքները այգում կինոթատրոն կամ նաեւ հյուր գնացեք։ Ֆինանսներ։ Հնարավորություն կունենanak բարելավելու ձեր ֆինանսական վիճակը։ Եթե այսօր որոշակի դժվարություններ ունենanak, ապա դրանք հեշտությամբ կլուծվեն։ Եթե ներգրավված լինեք ձեր բիզնեսում, նոր բարձրունքներ նվաճելու եւ շահավետ գործարքներ կընկելու հնարավորություն կունենanak։ Ձեր կարևոր ժամը 17-ից մինչև 18:00-ն է։ Կարևոր գույն ճունեք։ Ցուլեր։ Այսօրը նշանակալի իրադարձություններ չեն սպասվում, սակայն հարաբերությունները շրջապատի մարդկանց հետ կախված կլինեն միայն ձեզանից։ Ձեր անուշադրությունը կարող է վիրավորել սիրելին, եւ դա դիտակցելով ձեզ անհար մարգզկակ։ Ժամանակ հատկացրեք ձեր սիրելին, սրտանց խոսեք եւ նա անպայման կգնահատի դա։ Իսկ հետո կդաթարին նախատել ձեզ։ Տղամարդկանց համար՝ օրը հարմար է զբոսանքի եւ ֆիզիկական ակտիվության հաջելի գնումների համար։ Ձեր ֆինանսական վիճակը կարող է բարելավվել, եթե մի քանի ճիշտ որոշումներ կայացնեք։ Անձնական հարաբերություններում կարող են ծուրի մատություններ առաջանալ, որոնք կհանգեցնեն վճերի։ Դա կարող է դերի ունենալ կասկածելիության պատճառով, ինչը կհանգեցնի ձեր plannերի փոփոխությանը։ Կանանց համար, օրը հարմար է ձեզ համար, որպեսզի լիովին դրսևորեք ձեր բոլոր առաշնորթական որակները։ Նախաձեռնությունը պետք է վերցնեք ձեր ձեռքերում և ինքներդ կատարեք բոլոր կարևոր գործերը ակտիվ գլինակ Մարտիկը հետևեն Ձես, Դա Ձեսկոբերի, հաջողություն եւ զարգացում։ Բացի այդ, Ձեր կազմակերպչական հմտությունները կօգնեն բարելավել Ձեր ֆինանսական վիճակը։ Անձնական կյանք։ Այսօր բայինը պատրաստ որ կլինի բոլոր բնակավարներում, հատկապես Սիրային։ Դուք Ձես ցանկալի եւ սեքսուալ կզգաք։ Շջապատի Մարտիկ Ձես հաջողություններ կանեն եւ հիացմունքի խոսքեր կասեն։ Ձեր կողակցի հետ հարաբերություններ նորակ կզարգանան եւ դուք կծանոթանաք միմյանց նոր տեսանկյունից։ Գրեթե այն պետք է լիսկա թափվել եւ զբոսնել մակուռօթում։ Ֆինանսներ՝ հնարավոր են լուրջ ցածեր, որոնք չեք սպասում։ Այսօր ցուլերը չպետք է ծրագրեն դրամական գործարքներ։ Այսօր դրա համար ամենահարմար օրը չէ։ Աշխատական լուրջ ցածեր չանել եւ ավելորդ ոչինչ չգնել։ Ավելի լավ է ձեր էներգիան ուղղեք ինքնաճանաչմանը եւ հորքեվոր զարգացմանը։ Ձեր կարևոր ժամը 14-ից ոչ թե 15:30-ը։ Ավարտեք ցանկացած գործ այս ժամին։ Ձեր հաջողակույնը վարթագույնն է։ Եկвориակներ, այսօր եկвориակների կյանքում գլոբալ փոփոխություններ չեն լինի։ Ավելի լավ է հետաձգել բոլոր կարևոր ու նշանակալի գործերը, հատկապես եթե դրանք ուղղակիորեն կապված են ֆինանսների հետ։ Դուք պետք է ուշադրությամբ զգուշությամբ վերաբերվեք կասկածելի առաջարկներին։ Գուցե նրանք ցանկանում են ձեզ խաբել։ Օրվա երկրորդ կեսը կնավիրեք այն ցաղային հարցերին եւ ընտանիքի հետ շփմանը։ Տղամարդկանց համար Ձեր կյանքում սկսվում է հիասթափության եւ չորթարածված հույսերի շրջան։ Չլուծված խնդիների պատճառով կարող են կոնֆլիկտներ առաջանալ գործընկերների հետ։ Դուք պետք է հանդուրժող լինեք մարդկանց նկատմամբ եւ չարդացանկեք իրենց։ Կանանչ համար, այսօր ձեզ մոտ կոնֆլիկտային իրավիճակ է սպասվում, որը ձեր օկտին չի լուծվի։ Պետք է հեգնանքով եւ դրականորեն վերաբերվել։ Այսպես կարող եք հաղթահարել բացասական հույզերը։ Աշխատանքում դեզ կարող է սպասել հետաքրքիր առաջարկ որի հաջողությունը կախված կլինի միայն ձեր պրոֆեսիոնալիզմից։ Անձնական կյանք։ Այսօր հետաքրքիր մարդու հետ հանդիպելու եւ նրա հետ հարաբերություններ սկսելու կամ անցյալ վերադառնալու հնարավորություն կլինի։ Եթե դուք արդեն զուգեք, ապա պետք է հանգստանաք, պետք է աշխատեք հարաբերությունների վրա, որտիշի դրանք վերաճեն երկար ու ամուր միություն։ Ամեն դեպքում երկորյակների օրը իդեալական է ռոմանտիկ հարաբերությունների համար։ Ֆինանսներ։ Եթե շատ եք աշխատել, ապա կարող եք ակնկալել մասնագիտական աճ եւ կարիերայի առաջխաղացում։ Այսօր նյութական օգտներ ստանալու բազմաթիվ հնարավորություն կունենաք։ Եկորյակները կարող են իրենց ճախրել کازինոյում կամ վիճակախաղում։ Գույսը անսպասելի բոնուս ստանալու նաեւ ձեր տնորենից։ Դուք կարող եք առաջարկ ստանալ փոքր կես դրույքով աշխատանքի համար, որը ձեզ արագ գումար կբերի։ Օրվա ընթացքում կազմակցուցակ։ Դե ինչ էք ցանկանում գնել։ Ձեր կարևոր ժամը 11-ից մինչև 12:30 է, իսկ գույնը մոխրագույնը։ Եթե ստամոքսի հետ կապված խնդիրներ ունեք, ապա այսօր ամեն ինչ հանգիստ կլինի։ Խայցգետիններ, եթե որոշել եք ինչ-որ բանի հասնել, ապա պետք է գնաք ձեր նպատակին հասնելու համար, անկախ խոչընդոտներից։ Վելուցեք ձեր բոլոր գործողությունները։ Ուշադրություն դարձեք, թե ինչն է առաջացնում բացասական հույզեր։ Փորձեք ավարդին հասցնել նախագծերը եւ ծուսկել նորերը։ Դե հաղարտցանց համար այսօր լավագույնը գլինակ։ Գործընկերները կդիմեն ձեր խորհուրդների համար, իսկ դուք ձեր բոլոր հարցերի պատասխանակ ունենակ։ Փորձեք ավարտին հասցնել այն ամենը, ինչ ծրագրել եք այսօր։ Մի հետաձգեք այն։ Օրվա երկրորդ քեսը նվիրեք դնային գործերին։ Եթե ամարանոց ունակ, լավ գրինի այնտեղ աշխատեք, հետո հանգստանաք։ Երեկոն անցկացրեք հաճելի ինտերակտիվությամբ, մեկ բաժակ թեյ կամ մի բաժակ գինու շուրջ։ Կանանց համար հիանալի օր է քեզգետինների համար ձեր վածնած էներգիան վերականգնելու համար։ Օրվա առաջին կեսին կարող եք սպորտով զբաղվել կամ մեդիտացիա անել՝ դա կօգնի ներդաշնակեցնել ձեր աուրան։ Կարող եք պլանավորել գնալ ղեգեզգության սրահ կամ սպա կենտրոն։ Աշխատանքում ձեզ սպասվում են ինքնաճի գործեր, որոնց լույսումը մեծ ջանք զեզանից չի խլի։ Անձնական կյանք։ Օրը կատարյալ է քեզգետինների համար։ Ժամադրության, ինքնեների հետ խնջույքների եւ Ռոմանտիկ զբոսանքի համար։ Այսօր առավել քան երբևէ դեզ ուշադրության նշաններ կը ցուցաբերեն հակառակ սեռի ներկայացուցիչները։ Օգտվեք բահից եւ կապ հաստատեք։ Դրան կապակայում օգտակար կլինեն։ Դուք կարող եք սիրահաղանել, բայց մի տարվեք ալկոհոլով։ Ֆինանսներ։ Ամեն ջանք գործադրեք ձեր ֆինանսական վիճակը դեպի լավը փոխելու համար։ Այսօր ճափահանց բարենպաստ օր է դաս համար։ Ձեզ կարող ենպես ծրիկով աշխատանք կամ փոքր նախագից առաջարկել անպայման ընդունեք նոր հերանականեր կը բացվեն ձեր առջև պահպանեք բարեկամական հարաբերություններ թիմի հետ ձեր կարևոր ժամը 19-ից ոչ 20:00 ն է իսկ գույնը բաց կանաչը կան դուք ազատվեք մարսողության հետ կապված խնդիրներից առյուծներ բարենպաստ օր է առյուծները կարող են ցանկանալ ամեն ինչում լինել առաջատար տվեք ձեր շճապատի մարտկանց Ավելի շատ ազատություն։ Եթե դուք ստեղծագործ ազնվորություն եք, ձեր գաղափարներն այսօր բուրեն կընթունվեն։ Այսօր ստիպված կլինեք ընտրություն կատարել կենցաղային գործերի եւ ռոմանտիկ մտřichի միջև։ Դա մարդկանց համար։ Արյունները այսօր պետք է զգուշ լինեն, չնչին անախորշությունները կփչացնեն ձեր կյանքը։ Զգուշ եղեք ճանապարին եւ էլեկտրական սարքեր օգտագործելիս։ Կարևոր հարցերն ու հանդիպումները պետք է տեղափոխել մեկ այլ օր։ Աշխատանքում զուսպացություն եւ նրբանակատություն դրսեւոր է, է գործ ինժեներինը կատմամբ։ Սիրելի ընկերակցությամբ երեքոն ձես ուշ կտա եւ կը լծնի էներգիա։ Կանանց համար բոլոր չլուծված հարցերն այսօր առուսներին կը հիշեցնեն իրենց մասին։ Իսկ դա ձես համար մեծ բեր կդառնա։ Սիրելիներից օկնություն խնդրեք այս խնդիրից դուրս գալու համար։ Աշխատավայրում առաջադրանքները բաշխեք բոլորի միջև, այլ ոչ թե ամեն ինչ միայնակ արեք։ Այս պարսկայլերը կօգնեն ձես Պահպանել ձեր էներգիայի մակարդակը։ Սկսեք մտածել եւ հոգտանալ ձեր առողջության մասին հենց հիմա։ Անձնական կյանք։ Առույտի համար դժվար օր որ է, որը փոփոխություններ կբերի ձեր զուգընկերոջ հետ հարաբերություններում։ Երկու տարբերակ ունենակ՝ աշխատել հարաբերությունների վրա կամ բաժանվել։ Ամեն ինչ կախված է երկուսից՝ քննարկեք ներքա նարկ, իրավիճակը եւ կայացրեք ճիշտ որոշում։ Եթե որոշուեք բաժանվել, ուրեմն ձեր հարաբերությունները դերազանցել են իրենց օկտակարությունը։ Եվ ամենալավը ձեզ սпасվում է դեռ արჩևում։ Ֆինանսներ։ Եթե որոշել եք թողնել ծխելը, ապա հիմա դրա համար բարենպաստ շրջան է։ Առուսների նոր հետաքրքիր աշխատանք եւ լավ աշխատավարձ կառաջարկեն։ Օրն ընդհանուր առմամբ բարենպաստ է ցանկացած նախաձեռնության համար, բայց պետք չէ շատ ծախսել։ Դա ծածասաբար կանրադառնա ընդհանուր ֆինանսական վիճակի վրա, խուսափեք ինքնաբուխ ու չմտածված գնումներից։ Ձեր հաջորդ հայտան 16-ից մինչև 17:00-ն է։ Իսկ գույնը - սևն է։ Գույսեր սկսվում են ակտիվության ժամանակը։ Ձեզ սпасում են մի շարք հանդիպումներ, բանակցություններ եւ գործողումներ։ Պետք է գործընկերայինից օգնություն խնդրեք եւ ընդհանուր նպատակներին հասնելու համար աշխեք պարտակալությունները։ Բայդուկ պետք, պետք է նախաձեռնությունը վերցնեք ձեր ձեռքը եւ ինքներդ որոշում կայացնեք կարեւոր հարցերի շուրջ։ Ձեր հեղինակությունը կօգնի ձեզ այդ հարցում։ Երկու անգամ արդեն հังկստացեք։ Թագամարդկանց համար զգույշ եղեք ձեր խոսքերից, երբեմն անզգույշ ասված խոսքը կարող է վիրավորել մարդուն եւ նրան հոգեկան տրավմա պատճառել։ Եթե ակնս չդնեք այս խորհրդին, կբախվեք բազմաթիվ վեճերի ու կոնֆլիկտների։ Ճաշից առաջ ամեն ինչ հանգիստ ու սովորական կլինի, բայց կեսօրից հետո ձեզ վրա կթափվի առաջադրանքների ու մի մեծ ծնահույս։ Փորձեք գլուխանել այդ ամենից։ Կանանց համար՝ շատ շփում կունենաք ընկերների կամ գործընկերների հետ։ Նոր ձեռնարկությունները կհասցնենք իրենց տրամաբանական ավարդին։ Գնումները հաճույք եւ ուրախություն կոբերեն, ու իսկ ներդրումները հաջող կլինեն։ Կեսօրից հետո դուք կարող եք այցելել գեղեցկության սրահ կամ սաունա։ Օրվա մնացած մասը անցկացրեք ձեր սիրելիի հետ։ Անձնական կյանք, հիանալի օրեր, սիրո եւ ռոմանտիկ հարաբերությունների համար։ Դուք կարող եք թերահավատ լինել, քանի որ նախորդ օրերին առանձնապես բան տեղի չունացել, բայց այսօր ամեն ինչ կփոխվի։ Ձեր տրավմադրությունը կբարելավի եւ դուք մագնեսի պես կգրավեք դեպի ձեր հակառակ սեռի ներկայացուցիչներին։ Գլխավորը չմոռանաք նայել շուրջը եւ համաձայնվել ճանոթության առիչարքներին։ Ֆինանսներ։ Դուք նախքինում շատ չմտածված ծախսեր է կարել։ Այնպես որ ապագայում չպետք է այդքան գումար վատնեք։ Դուք պետք է սովորություն ձեռք բերեք հետևել ձեր եկամուտներին եւ ծախսերին։ Աշխատանքի մեջ նախաձեռնությունը վերցրեք ձեր ձերքը եւ նոր նախագիծ ձեռնարկեք։ Ձեր հաջողակ ժամը 16-ից մինչև 18-ն է, իսկ գույնը կապույտը։ Կշերտներ։ Հնարավորության դեպքում կշերտների համար ավելի լավ է այսօր տան անցկացնել ընտանիքի հետ։ Ձեր ժամանակը դրամատրեկ հարմարավետության ստեղծմանը, դասավորել դարակները եւ պահարանները։ Բոլոր խնդրահարույց հարցերը պետք է քննարկել ընտանիքի հետ, նրանք Ձեզ կհասկանան ու կաջակցեն։ Ավելի հաջող ժամանակ անցկացրեք Ձեր ընտանիքի հետ։ Տղամարդկանց համար այսօր չեք ցանկանաս զբաղվել աշխատանքով եւ կենցաղային հարցերով։ Պետք է սովորենք էներգիան փլան մտորեն ոչխել, քանի որ այժմ վերելքներ ու վայրիճքներ են սպասվում։ Դրա համար կատարյալ են մարզումները, նաև մարզասրահում, լողավազանում կամ նաև շած բոսնակ։ Կանանց համար այսօր առանց մեծ ջանքերի կարող են հասնել հաջողության։ Հիանալի ժամանակ է ձեր ձե նպատակներն իրականացնելու համար։ Գլխավորը դրանք ճիշտ ձևակերպեք։ Աշխատավայրում թիմն ամեն կերպ գաջակցի ձեզ եւ կփորձի օգնել ձեզ։ Ընտանիքում ամենից լավ կլինի, բայց աշխատեք ավելի շատ ժամանակ դրամադրել ձեր ընտանիքին։ Անձնական կյանք։ Ձեր զուգընկերը ձեզանից կպահանջի հստակություն, թե զարգացման որ փուլում են գտնվում ձեր հարաբերությունները։ Իրադարձությունների այս շրջադարձը կարող է ձեզ շփոթեցնել։ Կշերտներն այժմ իրենց լավ են զգում, եւ դուք չեք ցանկանում որովև բան փոխել կամ լքել ձեր հարմարավետության գոտին։ Ամեն նորը ձեզ մի փոքր վախեցնում է, բայց երբեմն արժե ինչ-որ նոր բան փորձել, դրանով իսկ օնլայնելով ձեր հորիզոնները։ Ֆինանսներ։ Այսօր համագործակցության լավ առիթ կարիք կստանাক։ Եթե մտածել եք ներդրումներ կատարելու մասին, ապա այսօր ժամանակն է ինքներդ ձեզ փորձելու այս ոլորտում։ Օրինակ՝ գումարի հետ կապված ցանկացած բաների համար։ Կարող եք խոշոր գնումներ եւ գործարքներ կատարել։ Դրանք հաջող կստացվեն։ Նվեր կամ շահումներ ստանալու հնարավորություն կունենաք։ Ձեր կարևոր ժամը 13:30-ից մինչև 16:00-ն է։ Կարևոր գույնը կանաչն է։ Կարիչներ։ Բախտը կը ճպտակարիչներին։ Ամեն ինչ կստացվի։ Պարզապես մի փոքր համբերություն եւ ուժը պետք։ Կազմեք առաջադրանքների ցանկ եւ սկսեք դրանք իրականացնել։ Ցանկություններ պահեք եւ դրանք անպայման իրականանան։ Քանի որ ձեր կյանքում այս փոփոխությունն արդեն սկսվել են, պարզապես պետք է ավելի ուշադին նայեք։ Հուսափեք ձեզ նախանցող մարտկոցից։ Նրանք միայն բացասական էներգիա են ձերում։ Թղամարդկանց համար պետք է զբաղվեք ինքնազննությամբ։ Դուք կտեսնեք զրոյոլոր դրական եւ բացասական կողմեր, բայց միշտ ապա կեզրակացություններ անել։ Այսօր ողջապես պետք է աշխատեք ինքներդ ձեզ վրա։ Այսօր ավելի լավ է հուսափել կարևոր որոշումներ կայացնելուց։ Դանդա աշխատեք ընկերական մտնոլոր ստեղծել եւ մարդկանցի շուրջ կոնֆլիկտներ մի հրահրեք։ Բոլոր վիճելի հարցերը կարելի է հանդիստ լուծել կանանց համար այսօր ձեր անկախության ցանկությունն ավելի քան երբևէ նկատելի է հավանաբար դուք կարել եք առաջելակույնը եւ հասել եք ձեր նպատակին այնուամենայնիվ ցարիշների համար ամենից ճիշտ չէ որ հարթ է ընթանում անձնական կյանքում ձեզ փոփոխություններ են սպասվում լրջորեն մտածեք մտած նաեւ ձեր առողջության մասին միգուցե մասնակիցներին այցելել է բավականին կալորիկ գումարը պահանջում աշխատանքի մեջ դուք պետք է լուծեք բազմաթիվ խնդիրներ անձնական կյանք Եթե դեռ ամուրի եք, ապա այսօր կրկին հնարավորություն ունեք հանդիպելու ձեր ընկերոջը։ Գրխավորը տանը մի նստեք։ Սպոսնեք այգում, ծուսահանդես կամ կինոթատրոն գնացեք։ Եթե քաղիշներն արդեն զուգընկեր ունեն, աշխատեք ավելի շաճ ժամանակ հատկացնել նրան։ Թերևս պետք է ընդանուր հոբի սկսել, որը քոսակցության եւ ժամանցի նոր թեմանել լինեն։ Ֆինանսներ։ Ժամանակ հատկացրեք հավšetվության ամփոփման համար։ Կարիшները շուտով նախարարություն կունենան փոխել իրենց մասնագիտական կյանքը։ Պետք է եզրակացություններ անեք ձեր թույլ տված սխալների մասին և ճրկ կրկնեք կր դրանք։ Ձեր աշխատանքում դուք պետք է հրաժարվեք ավելորդ հուզականությունից, պահպանեք սթափությունն ու մտքի հստակությունը։ Ձեր կարևոր ժամը 13-ից 15-ից ոչ թե 14:30-ն է, իսկ գույնը կանաչ։ Աղեռնավորներ։ Այսօր աղեռնավորների համար հիանալի օր է նոր բաներ փորձելու համար։ Եթե վաղուց ինչ-որ բան եք ուզում, բայց վախինում եք, ապա այսօր կարող եք անալդա։ Իսկ ընկերների հետ շփվելիս դուք գտնեք խնջուկի կյանքը, կենտրոնը։ Աշխատանքի մեջ դուք պետք է հնարամտություն եւ արագաշարժություն ցուցաբերեք։ Դրանից հետո ըեկավարությունը կգնահատի ձեզ։ Երոքան ուշադրություն դարձեք ձեր հետաքրքրություններին, աշխատեք լավ հանգստանալ եւ լավ իննել։ Թղամարդկանց համար կարող է թվալ, որ ցանկանում են խաբել ձեզ, բայց սա ողբալ պատրанք է։ Հավանաբար դու բարձապես պետք է մի փոքր շունչ քաշեք եւ հանգստանաք քանի որ վերջերս շատ ստրեսի եք ենթարկվել ժամանակ անցկացրեք ձեր ընտանիքի հետ աշխատավայրում ավելի լավ է արձակուրդ կամ մի քանի օր որ հանգստանաք որից հետո ձեր արտադրողականությունը սկալիորեն կբարձրանա կանանց համար այսօր հիանալի ժամանակ կանցկացնեք փորձեք ուշադրություն չդարձնել նախած մարդկանց նրանք միշտ կլինեն միայն ձեր վերաբերմունքն ու նրանց նկատմամբ կարգը ճարбеլինեն Աշխատանքի մեջ ձեզ սպասում են հաջողություններ եւ ֆինանսական ապահովումներ։ Անձնական կյանք։ Արեք ամեն ինչ, որպեսզի չխառնվի ձեր զուգընկերոջ հետ հարաբերությունները։ Ձեր զուգընկերոջ անհավատարմության մասին կասկածներ սկսում են ներսից կրծել ձեզ։ Բայց դրա հաստատումը չկա, այնպես որ դուք չպետք է իզուր խանդի տեսարաններ ստեղծեք։ Ֆինանսներ։ Այսօր դժվարություն կունենաք աշխատանքի մեջ։ Ամեն օր բախվում եք բազմատիվ խոչընդոտների։ Ձեր խնդիրները լուծելիս Գույցը նույնիսկ ցանկանում եք փոխել ձեր mashtnagitutuna։ Պետք է մի փոքր հանդգստանալ, այլապես կարող եք դառնալ mashtnagitakani zoh։ Երբ աշխատանքը ոչ հաջող կի ելեմ, ոչ էլ գումար։ Ավելի լավ է խուսափեք մեծ ֆինանսական ցախսերից։ Քանի դեռ չեք սկսել կայուն եկամուտ ստանալ։ Օրվա կարևոր ժամը 10-ից ոչ -10 11-ն է, իսկ գույնը արծաթը։ Այս երջյուններ։ Այսօր անսպասելի նորություններ կստանաք, իսկ տրամադրությունը գերազանց կլինի ողջ օրվա ընթացքում։ Մասնագիտական առումով այդ ուղղությունները ոդապակայում փոփոխություններ չեն սպասվում։ Դուք պետք է ավելի շատ ժամանակ տրամադրեք ոչ ստանդարտ խնդիրների լուծմանը, որտուքսի վերադասները, երբ տնորենը գնահատեն ձեր հմտություններն ու կարողությունները։ Առավայ երկրորդ կեսը նվիրեք հյուրեր ընդունելուն եւ նրանց հետ շփվելուն։ Տղամարդկանց համար այսօր կարող եք ներքաշվել կոնֆլիկտի մեջ, կարող եք մեղավոր ճանաչվել։ Դรามար չեզոք մնացեք։ Հակառակ դեպքում ղեկավարությունը կարողաձե զրկել ձեր բոնուսից եւ կարիերայի հետագա աճից։ Երկայն սպորտով զբաղվեք ու բարելավեք առողջան, քանի որ ընտանիքում դեռ չլուծված խնդիրներ ունեք։ Կանանց համար ձեր վերջին ձեռնարկումներն արդեն իրենց գացնել են տալիս, թեկուզ փոքր, բայց արդեն հաջողված են։ Որոշումներ կայաստենից պետք է վստահել ձեր ինտուիցիային։ Եթե պլանավորել եք գործնական հանդիպումներ, ապա դրանք լավ կանցնեն։ Սիրային հարաբերություններում ուշադրություն եւ հոգատարություն ցույցաբերեք։ Իզուր մի կասկածեք ձեր զուգընկերոջ դավաճանության մեջ։ Անձնական կյանք։ Նոր ցանոթություններ կունենաք, հավանականությունը մեծ է, որ դա լինի սոցիալական ցանցերում։ Մտածեք ձեր ընկերների մասին, զանգահարեք կամ գրեք նրանց։ Նրանք կարող են ձեզ սաունդհասնել ձեր, ձեր ապագա զուգընկերոջ հետ։ Ֆինանսներ։ Կարող եք դա շնորհությունել լսել աշխատավարում ուշացած վճարումների մասին, սակայն պետք չէ տխրել։ Ավելի հեշտ կլինի հաղթահարել առաջացող դժվարությունները, եթե հանգստություն պահպանեք ու սկսեք մտածել ֆինանսական ճգնաժամից դուրս գալու մասին։ Ուշադրություն դարձրեք գալիք ճամփորդություններին։ Դրանք խոստանում են ֆինանսական օգուտներ, ինչպես նաև նոր ճանաչություններ բիզնես գաղափարների իրականացման համար։ Դուք պետք է դուրս գաք ձեր հարմարավետության գոտուց եւ մասնագիտական փոփոխությունները երկար ժամանակ չհանջի։ Օրվա կարևոր ժամը 20-ից ուինչեվ 22:00-ն է is գույնը կարմիրա հնարավոր են նաև ստամոքսի խնդիրներ ջրհոսներ ճապից դուրս ինպուլսիվությունը եւ չմտածված գործողությունները կարող են վնասել ձեզ ձեր խնդիրների լուծումը կախված է ձեր զգացմունքները վերահսկելու եւ ձեր որոշումների մասին մտածելու կեսօրն անցկացրեք ձեր սիրելիների հետ եւ քննարկեք plan-ները մի չարաշահեք ալկոհոլը եւ ամբիտան սնունդը տղամարդկանց համար Դուք պետք է թարմացնակ և վերագործարկեք, թողեք անցյալի բոլոր ցուրտությունները եւ կյանքը սկսեք զրոյից։ Դուք ունենաք նոր հետաքրքիր հոբի, նոր ճանոթություններ ու աշխատանք։ Պարզապես պետք է դա ցանկանաք։ Մի մտահոգեք ձեր կյանքը, շփվելով նախանձողների ու բամբասողների հետ։ Կանանց համար եկերա ջերհոսի համար լավ հանգստանալու ժամանակը։ Ձեր մարմինն աշխատում է ամբողջ ուժով։ Ձեզ երես տվեք համեղ ուտելիքներով, սաունա այցելությամբ եւ ընկերների հետ հանդիպումով։ Պլանավորեք ակտիվ հանգստյան օրեր։ Այս ամենը ձեզ ուժ ու եռանդ կտա եղնա որ աշխատանքի համար։ Փաջելի մարթուած իրավęp ունենալու հնարավորություն կստեղծվի։ Մի մերժեք, ինքներդ ձեզ այդ հաճույքից։ Անձնական կյանք։ Հավանական է որ այսօր նվեր տանակ ձեր զուգընկերոջից։ Ջրհոսները պետք է ավելի շատ ժամանակ անցկացնեն միասին მოსնացեք իր արդյունք տարբեր միջոցառումներին։ Ֆինանսներ։ Այսօր ճրհոսնեն ավելի շատ հաջող կստանան բուն աշխատանքային գործընթացից, քան դրա արդյունքից։ Արժե մտածել ձեր բիզնեսը խթանելու եւ զարգացնելու ծրագրի մասին։ Եվ եթե աշխատում եք գործատուի մոտ, ապա առաջարկեք ձեր գաղափարները աշխատանքային գործընթացի օպտիմալացման կամ վերջնական արտադրանքի բարելավման համար։ Գործընկերների մեջ կարող է կոնֆլիկտ առաջանալ, աշխատեք չմիջ համատել։ Ենալավոր ենстам ուкси խնդիրներ։ Օրվա կարևոր ժամ չունեք։ Ոչ էլ գուն։ Ձկներ, դուք պետք է թողնակ ձեր բոլոր ձեռնարկումները եւ սկսեք ավարտին հասնել ընդհանրիկ խնդիրները։ Վերլուծեք ձեր ձեռքբերումն այն ուthetaությունները ձեր աշխատանքում։ Ձկները չպետք է նոր բարտակառություններ կամ լիազորություններ ստանցնեն։ Խոստումներ մի տվեք, որոնք չեք կարող կատարել։ Ի մի վստահեք անցանոթներին, դուք պետք է ստուգեք նրանցից ստացած տեղեկատվությունը։ Տղամարդ կան ցամար։ พորցեք հոգտանալ ձեր առողջության մասին եւ խուսափել ծանր ֆիզիկական ակտիվությունից։ Դա կարող է բացասաբար ազդել ձեր ինքնազգացողության վրա։ Ձգտերը պետք է մի երկու օրով հետաձգեն տնային գործերը։ Ժամանակ հատկացրեք հաճելի մարտկանց այդ շփվելու, հանգստանալու եւ ձեր հոբիներով զբաղվելու համար։ Եթե պլանավորել եք ծանր փորձություն, ապա այսօր հիանալի օրը դրա համար։ Դուք լավ ժամանակ կանցկացնեք։ Կանանց համար Ձկները պետք է դադարեն չափազանց անկախ լինել եւ սովորեն օգնություն խնդրել, եթե դա անհրաժեշտ լինի։ Ժամանակն է խոստովանելու, որ ամեն ինչ ինքնուրույն անել չի կարելի։ Պետք է բաժանել պարտականությունները, թե աշխատավայրում, թե տանը։ Սկսեք մտածել ձեր եւ ձեր հետաքրքրությունների մասին։ Ժամանակն է ձեզ առաջին տեղում դնելու համար։ Հետևեք ձեր ցանկարկին, մարզվեք, ավելի շատ հանգստացեք։ Անձնական կյանք Ձեր հարաբերությունները ձեր զուգընկերոջ հետ անցնում են փորձություն, որը հասկանան սիրո ուժը։ Դուք պետք է նայեք դրան այլ տեսանկյունից։ Ձերները կարող են խանգնել իրենց զուգընկերոջը, ամենահավանականությամբ անհիմն եւ առանց որևից է ապացույցի։ Ձեր սիրելին կարող է բարձապես սիրալի շրտալ, բայց դուք արդեն ողբերգություն եք սարկում դրանից։ Պետք է ավելի շատ խոսեք եւ քննարկեք այն, ինչը չեք հավանում հարաբերություններում։ Ֆինանսներ Աշխատավարion պետք է զգուշ լինեք, եթե ձեր գործունեության ոլորտը կապված է գումարի կամ այլ արժեքավոր իրերի հետ։ Մտանք կա սխալվելու և համապատասխանաբար ֆինանսական կորուստներ գրելու համար։ Գումարի հետ կապված ոչ մեկին չպետք է խոստումներ տակ, ամենայն հավանականությամբ դրանք չեք ողի։ Զգើត մնացեք ֆինանսական գործարքներից ու մեծ ծախսերից։ Օրվա կարևոր ժամը 9:45-ից մինչև 10:30-ն է, իսկ գույնը կարմիրը հնարավորն է նաև մարսողության հետ կապված խնդիրներ այսքան էլ սիրելիներս ձեզ լավ օր